Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղի եթերում լրատվական կենտրոնն է։ Նախ այսօր պարետատան նիստ է տեղի ունեցել, որին հաջորդեց Չեպազրույցը վարչապետի, պարետի և առողջապահության նախարարի մասնակցությամբ։ Բարձր սիրելի հայրենակիցներ, նոր տիպի կորոնավիրուսի համաճարակի հետ կապված իրավիճակը բարեբախտաբար Հայաստանի Հանրապետությունում շարունակում է բարելավել և օգոստոսի 4-ին, հունիսի 4-ից հետո առաջին անգամ մեր կորոնավիրուսով վարակված ակտիվ դեպքերի, այսինքն բուժման մեջ գտնվող քաղաքացիների թիվը պակաս է 8000-ից, և մենք ըստ էության բոլոր ցուցանիշների գծով մոտեցել ենք կամ գտնվում ենք մայիսի վերջին շաբաթվա, հունիսի առաջի շաբաթվա ժամանակ արձանագրված թվերի մակարդակին, բայց խնդիրն այն է, որ այս բարենպաստ զարգացումները իրենց հետ բերել են նաև վատ լուրեր, իսկ վատ լուրը այն է, որ նույնիսկ անզեն աչքով նկատելի է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, մեր սիրելի հայրենակիցները, թվերի այս անկումը, վարակի աճի տեմպի անկումը սկսել են մեկնաբանել, որպես հակամաճարակային կանոնները չպահպանելու կամ չպահպանելու առիթ և նույնիսկ այնպիսի իրավիճակ է, որ շատերին թվում է, թե իրավիճակը կորոնավիրուս հետ կապված հաղթահարված է այլևս, դա ամենևին այդպես չի, նախորդ օրը մենք ունեցել ենք 288 նոր դեպք, իհարկե սա համեմատած հուլիսի թվերի հետ անհամեմատ քիչ է, բայց սա դեռևս հսկայական թիվ է և կարող ենք այս առումով ասել, որ համաճարակային իրավիճակը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետությունում բարդ, և եթե մեր արձագանքը այս իրավիճակին չլինի պատշաճ, այն առումով, որ մենք առավել մեծ ջանքեր գործադրենք հակահամաճարակային կանոնները պահպանելու ուղղությամբ, մենք կարող ենք նորից իրավիճակը ետ գլորել դեպի հուլիսի առաջին շաբաթվա իրավիճակը, որը ինչպես հայտնի է, մեր համաճարակային իրավիճակի պիկներ և գագաթնակետը, և կարող եմ ասել, որ մենք գտնվում ենք այն նույն վտանգներին հանդիման, ինչ վտանգների առաջ գտնվում էինք մայիսի կեսերին, երբ որ մենք ակնկալում էինք, որ համաճարակի դեմ ապակենտրոն պայքար կսկսվի, բայց ցավոք այդ պայքարը այնքան էլ արդյունավետ չստացվեց, ես ուզում եմ արձանագրել, որ համաճարակի դեմ պայքարը կառավարության և հանրության համագործակցության պարագայում կարող է լինել առավելագույնս արդյունավետ, այս պարագայում կառավարությունը պիտի շատ հստակ ձևակերպի ուղերձները, թե ինչ է պետք անել համաճարակի տարածումը կանխելու համար և քաղաքացիները պետք է արձագանքեն կառավարության այդ կոչերին, և ըստ այդմ մեր խնդիրը շարունակում է մնալ նույնը, և հիմա այս լավատեսության ֆոնին շատ ավելի խստորեն պետք է դնենք մենք խնդիրը,
պահպանել հակահամաճարակային կանոնները եւ որևէ կասկած չկա, որ մեր հակահամաճարակային կանոնների մեջ անկյունաքարային նշանակություն ունի դիմակի պարտադիր կրումը բաց եւ փակ տարածքներում եւ մենք պետք է խստորեն հետևենք այս կանոնների պահպանմանը, իհարկե բացի կոչերից, հորդորներից նաեւ վարչական մեթոդներ են կիրառվելու եւ ոստիկանությունը շարունակելու է հետևել, որպեսզի քաղաքացիները պատշաճ ձևով պահպանեն այս կանոնները, որովհետև սիրելի հայրենակիցներ, իրապես մենք ստացել ենք շանս, մենք ստացել ենք հնարավորություն հաղթահարելու այս վիճակը, եւ այս վիճակի հաղթահարումը կախված է մեզնից յուրաքանչյուրից, ձեզնից յուրաքանչյուրից, եւ ես հույս ունեմ, որ մենք նախանձայք խնդիր կգտնվենք այս իրավիճակում եւ կկարողանանք մեզ բոլորիս իրար աջակցել, որպեսզի այս իրավիճակը օր առաջ, րոպե առաջ հաղթահարվի։ Այժմ ես ուզում եմ խոսքը փոխանցել առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին, որ Վերություն տեղի ունեցած պայթյուններին անդրադառնանք։ Փլատակների վերածված քաղաք, որտեղ զոհերի թիվը ժամ առ ժամ աճում է, կան հազարավոր վիրավորներ։ Երևանը Լիբանանին աջակցելու պատրաստակամություն է հայտնել, հիմա մանրամասներ են քննարկում, Հայաստանի արտգործնախարարությունը արդեն 6 հայազգի մահացածների մասին է հայտնել։ Լիբանանի մայրաքաղաքում 3 տեղի ունեցած ուժգին պայթյունի հետևանքով զոհվել է առնվազն 100 հոգի, վիրավորների թիվը մոտ 4000 է, սպասվում է, որ այս թվերը կաճեն։ Նկատելիորեն տուժել է կենտրոնական Բեյրութը, բազմաթիվ երկրներ, այդ թվում Հայաստանը, պատրաստակամություն են հայտնել աջակցություն ցուցաբերել Լիբանանին։ Հայաստանի արտգործնախարարությունը եւ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը կապի մեջ են Լիբանանի իշխանությունների եւ տեղի հայ համայնքի հետ, ընդնանում է կարիքների գնահատում, որից հետո Հայաստանի կառավարությունը կանի հնարավորը բարեկամ Լիբանանին աջակցություն ցուցաբերելու համար, այսօր Ազատության այդ զրույցում ասաց վարչապետի մամուլի քարտուղար Մանե Գևորքյանը։ Օրվա երկրորդ կեսին հայտնի դարձավ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Լիբանանի նախագահ Միշել Աունի հետ, իր զորակցությունը հայտնելով Լիբանանի բարեկամ ժողովրդին։ Փաշինյանը նաև Հայաստանի իշխանությունների պատրաստակամությունն է հայտնել օժանդակություն ցուցաբերել Լիբանանին, իր հերթին Աունը շնորհակալություն է հայտնել Հայաստանի կառավարության կողմից աջակցություն ցուցաբերելու պատրաստակամության համար։ Վարչապետ Փաշինյանն ավելի վաղ Facebook-ի իր էջում գրել էր. «Մեջբերեմ, ցնցված եմ եղբայրական Լիբանանում տեղի ունեցած մահաբեր պայթյունից, քիչ առաջ հեռախոսազրույց ունեցա մեծի տան ընկիլիկյո կաթողիկոս Արամ Արաչինի հետ, իմ զորակցությունը հայտնեցի Արամ Վեապարին, հայ համայնքին, Լիբանանի եղբայրական պետությանը եւ ժողովրդին»։ Reuters լրատվական գործակալության հաղորդմամբ Լիբանանի նախագահ Միշել Աունը հայտարարել է, որ պայթել է Բեյրութի նավահանգստի մոտ պահեստավորված 2750 տոննա ամոնիումի նիտրատը, որը կիրառվում է ռումբերի եւ պարարտանյութերի արտադրության մեջ։ Նա մանրամասնել է, որ այդ քանակությամբ ամոնիումի նիտրատը 6 տարի է ամբարված է եղել նավահանգստի մոտ առանց անվտանգության նորմերի պահպանման։ Associated Press-ի փոխանցմամբ, հիմք ընդունելով ժամանակահատվածը եւ բերրի չափը, ամոնիումի նիտրատը Բեյրութը տեղափոխել MF Rosus անվամբ նավը 2013-ին, երբ տեխնիկական խնդիրների պատճառով հարկադրված կայանել է Բեյրութի նավահանգստում։ Բերը տեղափոխվում էր Վրաստանից Մոզամբիկ։ Ըստ Al Jazeera-ի Բեյրութի քաղաքապետ Մարվան Աբուդը հայտարարել է, որ անօթևանը դարձել 200,000-ից մինչև 250,000 մարդ, իսկ նյութական վնասը գնահատվում է 3-ից 5 միլիարդ դոլար։ Հայաստանի արտգործնախարարի մամուլի քարտուղար Աննա Նաղդալյանը կեսօրին մոտ Facebook-յան գրառմամբ հայտնեց, որ Բեյրութում տեղի ունեցած պայթյունի հետևանքով հայազգի մահացածների թիվը 6-ն է, վիրավորների թիվը մոտ 100-ը։ Արտգործնախարարությունում ձևավորվել է աշխատանքային խումբ Լիբանանին թիրախային աջակցության տրամադրումը Լիբանանի ճգնաժամային կառույցի հետ համակարգելու նպատակով։ Լիբանանում Հայաստանի դեսպանությունը մշտական կապի մեջ է տեղական պատկան մարմինների հետ, միասնաբար գնահատելու լիբանանյան կողմի կարիքները եւ աջակցությունը։
պետության շրջանակը։ Զուգահեռաբար կապ է պահպանվում հայհամայնքային կառույցների հետ կարիքները գնահատելու նպատակով։ Լիբանանում դեսպանությունն աշխատում է արտակարգ ռեժիմով, գործում է թեժգից։ Դուժած Հայաստանի քաղաքացիների մասին տեղեկությունը հստակեցվում է, ազատությանը փոխանցեց Նաղդալյանը։ Աննա Նաղդալյանը նաև տեղեկացրեց, որ Լիբանանում Հայաստանի դեսպանությունը մշտական կապի մեջ է այդ երկրում գտնվող հայ խաղաղապահների հետ, որոնք ծառայություն են իրականացնում Լիբանանի հարավային սահմանի ուղությամբ, այն բավականին հեռու է դեպքի վայրից, խաղաղապահների կյանքին վտանգ չի սպառնում և նրանք շարունակում են իրականացնել իրենց բնականոն ծառայությունը։ Բեյրութում հրատարակվող ազդակ պարբերականի գլխավոր խմբագիր Շահան Գանտահարյանը իրավիճակը Բեյրութում աղետալի որակեց։ Շատ լավ իրավիճակ է, որտեղ նման ուշտության խզորության բացում ցանկացի պատերազմի ամբողջ ընթացքում չէր։ Մենք դասել ենք քրտիրագործումներ, օդուժի արհավներ, գործանիշների կամ բաժանների բացումներ, բայց նման ուշտության որևէ բան չէր։ Սա աննախադեպ էր իր խզորությամբ, իր ծավալով, իր մասշտաբով, եւ հայերենաբար իր հերևանքներով, բացային զոհեր, բազմահազար վիրավորներ, եւ միութական շատ ծանր վնասներ, շատ մեծ վնասներ, քամթումներ ուղղակի։ Իրավիճակը սա է, բնականաբար Իվանտանոսները քիհարկելված կեր դառնաբերնված իրավիճակում է, եւ դրա անվերջ ուրեմն բարձանում են եւ մարդկային զոհերի եւ վիրավորների առումով։ Երեք լարված էր իրավիճակը ամուր Սարում, Բախում տեղի ունեցավ հանքի շահագործման դեմ պայքարող ակտիվիստների, ոստիկանների և շահագործման իրավունք ստացած Լիդիան Արմենիայի ներկայացուցիչների միջև։ Եղան բերման ենթարկվածներ, առիթը դեպի Սար տանող ճանապարհն արգելափակած ակտիվիստների տնակների հեռացումներ, ազատության նկարահանող խումբը այս պահին ամուր Սարում է, տեղում Նաիրա Նալբանդյանն է աշխատում։ Նաիրա, բարի երեկո, դու ուղիղ եթերում ես, ինչ իրավիճակ է այս պահին, նաև նոր ակցիայի մասին տեղեկություններ են պարբերաբար հայտնվում։ Աստղիկայում ենք այս պահին, գտնվում ենք ամուր Սար տանող ճանապարհին, այստեղ դեմ դիմաց կանգնած են երեք ամուր Սար տանող ճանապարհից ապամոնտաժված և դիմացի մայթ տեղափոխված բնապապան ակտիվիստների վագոն տնակները և երեք լուսաբացի գործողություններից հետո այստեղ նոր տեղադրված Լիդիան Արմենիայի ընկերության բարեկային ծառայության մեքենաները։ Այսօր այստեղ ժամը 5:06-ի շրջակայքում նախատեսված էր ակցիա, այս մասին ասացին նաև այստեղ հերթապահող ակտիվիստները, ոստիկանական մեծ թվով ուժեր են հիմա կենտրոնացված և նաև քաղաքացիները, ակտիվիստները քիչ-քիչ մոտենում են այս տարածք։ Այստեղ է նաև Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանը, մենք խոսենք նաև Տիկին Սամսոնյանի հետ։ Տիկին Սամսոնյան, դուք ինչու եք այսօր եկել և ինչպես եք պատկերացնում այս իրավիճակի հանգուցալուծումը։ Ես այստեղ եղել եմ 3 և եկել եմ, վերադարձել եմ նաև այսօր, որովհետև մենք 2 տարի շարունակ ինչ ամուր Սարի պաշտպանները այստեղ իրականացնում են պահպանողական ծառայություն, և այդ իմաստով մենք անընդհատ շփման մեջ ենք եղել, և քանի որ իրավիճակը լարվել է, որովհետև Լիդիան International, Լիդիանը օգտվել է առիթից 2 պատճառով, առաջին պատճառն այն է, որ սա այն սեզոնն է, երբ մարդիկ զբաղված են իրենց գյուղատնտեսական աշխատանքներով, իրենց ցանքսով, այսինքն խիստ զբաղվածության սեզոն է, և երկրորդը արտակարգ մենք գտնվում ենք արտակարգ դրության մեջ, ինչը նշանակում է, որ հավաքները արգելված են, և օգտվելով այս իրավիճակներից իշխանությունը և Լիդիանը որոշել են հարցը լուծել, որտեղ փորձ են անում մարդկանց բողոքը, հանրային բողոքը մաշեցնել, այսպես ասեմ, և փաստորեն կառավարությունը մենակ է թողել ամուր Սարի պաշտպաններին այն առումով, որ այսօր իրենք մենակ դուրս են եկել Լիդիան ընկերության դեմ և փորձում են իրենց իրավունքները պաշտպանել, և այդ ընթացքում մենք ունենք մի իրողություն, որ փաստորեն դա էլ մարդկանց արդեն չեն թույլատրում, խլում են այդ գործիքակազմը, այդ իրենց իրավունքները պաշտպանելու, որտեղ արտակարգ դրությունը և ցանկացած փորձ դուրս գալու փողոց ավարտվում է ոստիկանական բաժանմունքում։ Դուք իրավիճակի հանգուցալուծումը ոնց եք պատկերացնում և կոնկրետ ձեր քաղաքական ուժը ունի հստակ դիրքորոշում, հանքի շահագործումը պետք է, թե պետք չի։
Հանքի շուրջ քաղաքական քննարկումները, եթե հիշում եք, ավարտվեցին այնտեղ, որտեղ ավարտվեց նաև LRD փորձաքննության վերաբերյալ քննարկումները, եւ մենք անվստահություն հայտնեցինք, փաստարկված անվստահություն հայտնեցինք LRD փորձաքննությանը, եւ նաեւ հույս ունեինք, որ շմագը չեղյալ կճանաչվեր, որովհետեւ ակնհայտ LRD փորձաքննությունը ասում էր, որ նախ փորձաքննությունը չի եղել ամբողջական, չի եղել հիմնովին, որովհետեւ փորձաքննություն իրականացնողները ամուսարում եղել են 1 օր, իսկ մնացած տեղեկատվությունը նրա հավաքել են Լիդիանի ընկերությունից, այսինքն այս արդեն խոսում է այն մասին, որ դա օբյեկտիվ փորձակնություն չի եղել։ Եվ իհարկե փորձակնություն ասում էր, որ հանքի շահագործումը զերծ չէ ռիսկերից, ինչը արդեն տալիս է այն հարցի պատասխանը մեզ, որ հանքը չպիտի շահագործվի, որովհետև մենք չունենք այնպիսի մի փորձակնություն, որը մեզ կապացուցեր, որ այդ հանքը պիտի շահագործվի։ Դուք մնալու եք այսօր այստեղ, մասնակցելու եք ակցիային։ Ես այսօր այստեղ եմ, այո, մնալու, որովհետև իսկապես անհրաժեշտ է, որ մարդիկ, ովքեր 2 տարի այստեղ կանգնել են, այստեղ մնացել են, քնել են, կերել են, որպեսզի պաշտպանեն այդ սարը, իրավունք ունենան իրենց բողոքն արտահայտելու։ Եվ նաև պետք է ասեմ, որ վերջին իրադարձությունները, պահնորդական ծառայություն իրականացնող անձանց հետ բախումները քաղաքացիների, որոնք կարող էին աղետալի ավարտվել, եթե ոստիկանությունը այստեղ չլիներ, սա ևս շատ վտանգավոր է, և մենք պետք է փորձենք ամեն ինչ անել, որպեսզի լարվածություն չլինի։ Եղավ, շնորհակալ եմ շատ։ Շրջակա միջավայրի նորանշանակ նախարար Ռոմանոս Պետրոսյանը հայտարարում է, ամուսարի հանքը չպետք է շահագործվի, եթե ռիսկերի կառավարման երաշխիքներ չլինեն։ Շահագործմանը դեմ արտահայտվող քաղաքացու որոշում կուսակցության ներկայացուցիչ Միքայել Նահապետյանը Ազատության հետ զրույցում հակադարձում է. Կառավարությունը չունի որևէ հնարավորություն ռիսկերը կանխելու, իսկ գործադրի հավաստիացումները, թե ռիսկերի դեպքում հանքի շահագործումը կդադարեցվի, մեջբերում սուտ է որակում։ Փաստացի հանքը չի շահագործվում, դուք կարծում եք, որ եթե բնապահպանների ստեղծած այս արհեստական խոչընդոտը վերացվի, Լիդիանը անմիջապես սկսելու է որ ոսկի դուրս բերել եւ կառավարությունն էլ չի միջամտելու։ Դա տեխնոլոգիական process է, այսինքն որոշակի ժամանակա պետ ոսկու առաջի ձուլակը դուրս արդյունահանելու համար, ստանալու համար, որը կտևի ժամանակ, բայց երբ որ այդ սարի գագաթը բացվեց, մակաբացումը կատարվեց, դրանից հետո ըստ էության ավելի լավ հանք շահագործվի, քան չշահագործվի, որովհետև պրոցեսները դառնալու են անդառնալի։ Եվ այստեղ խնդիր է դրված թույլ չտալու բնության այնպիսի ձևափոխում, որի հետևանքները արդեն կլինեն անդառնալի, և ստեղծելու այնպիսի հետևանքներ ու պայմաններ, որոնց դեպքում ջերմուկցին դատապարտված է լինելու հանք արդյունաբերող լեռնամետալուրգ լինելու։ Այո, եթե ջերմուկցիները եւ նրանց աջակցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները փոքրինչ անգամ թույլացնեն իրենց ուշադրությունը հետ քաշվեն այս process-ի համար պայքարից, ընկերությունը ցանկացած հնարավորություն օգտագործելու է վերադառնալու իր ելակետային դիրքերի եւ կապիտալիզացնելու իր առած ֆինանսական ներդրումները, եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մինչ այժմ որևէ կերպ չի ցույց տվել, որ դա իր համար անընդունելի սցենար է։ Ասում եմ, ինքը ընտրել է թող հաղթի ուժեղագույն տարբերակը, ով կհաղթի, այն էլ մերոնք է։ Կներեք, բայց վարչապետն ասել է, որ բնապահպանական բոլոր երաշխիքները պիտի լինեն, հակառակ դեպքում ինքն էլ է դեմ լինելու հանքի շահագործմանը, ավելին ձեզ ասում էր, մենք կգնանք ճանապարհը, կփակենք մեր լծակներով։ Կառավարությունը հասկանում է, թե ստեղ ինչ է կատարվում, ուղղակի հարցը դրած է զորավարության ուզում եմ ու չեմ ուզումի վրա։ Քաղաքական որոշում են կայացրել, ձգելու այս process-ը, որ կողմից որևէ մեկը հաղթի ու իրենք սկզբունքորեն դեմ չեն, որով այս գործունեության ունեցող պայմաններում, բնապահպանական եւ այլն, Լիդիանը այդ հանքը շահագործի, իրենք դեմ չեն դրա։ LRD ընկերությունը, որին վարձել է կառավարությունը, տվել է բազմաթիվ թերությունների վերաբերյալ ու անկառավարելի ռիսկերի վերաբերյալ տեսակետ։ Դրանի պատասխան Լիդիան Արմենյանի փաստարկները կապրենք, կտեսնենքի, և ազնիվ խոսքի մակարդակում։
Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի ունեցել, չունի, ու իրենց գոյություն ունեցող մոտեցումներից ենթադրելով կարելի ասել, որ չի էլ ունենալու որևէ հնարավորություն, նման ռիսկերը կանխելու, ակազդելու, հեռու չգնանք. Այդ որ մեզ այդքան դրոշակը ծածանում են, ասում են, բա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, այո, վատ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում էկոլոգիական վիճակը, տեսչություն ունեք, բա գնացեք զբաղվեք. Ասում ա, չէ՞, վարչապետն է ասում, չենք կարա փակենք, դա մեր տնտեսությունը դրանից է կախված. Ես չեմ ուզում մենք հերթական հարցով երին գնել, եթե վարչապետը ուզում ա, որովհետև դա սուտ ա, որ ինքը երբ որ տեսավ, որտեղ բնապահպանական խնդիր կա, հանքը փակելու ա, այդ մարդկանց ուղարկի տուն, 2000 քանի աշխատողին դարձնի գործազուր, ու այդ փոսը թողի մեր գլխին, որը մեզ սենց թե նենց թունավորելու, ոսկին արդյունահանես, չարդյունահանես, եթե փոսը արդեն բացել ես, ինքը թունավորելու, ավելի լավ ա, ոսկին արդյունահանես. Լինելով Ռուսաստանի քաղաքացի, Ռուբեն Հայրապետյանը կարող էր 2003-ին, 2007-ին և 2012-ին լինել ազգային ժողովի պատգամավոր։ Քնչական կոմիտեն այդ հարցը կքննի, մինչ այդ ներկա ու նախկին պատասխանատուներն են հարցին պատասխանում։ Երկու քրեական գործերով մեղադրյալ Հայրապետյանի նկատմամբ հետախուզումը Ռուսաստանը դադարեցրել է, երեկ էլ հայտնի դարձավ, որ նա արդեն 17 տարի այդ երկրի քաղաքացի է, ինչն էլ բուրըն քննարկումների առիթ տվեց։ Հայաստանի գլխավոր դատախազի հանձնարարությամբ քնչական կոմիտեին ուղարկվել մամուլի բոլորային հրապարակումները, որոնք առնչվում են հետախուզվող հանրապետական նախկին պատգամավոր, երկու տարբեր քրեական գործերով մեղադրյալ ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի Ռուսաստանի քաղաքացի լինելու պայմաններում ազգային ժողովի պատգամավորի թեկնածու առաջադրվելու հարցին։ Քնչական կոմիտեն պետք է պարզի, արդյոք 2003 թվականի հունիսի 20-ից Ռուսաստանի քաղաքացի հանդիսացող նախկին իշխանության ներկայացուցիչը կարող էր Հայաստանում պատգամավոր լինել, թե ոչ։ Օրերս հայտնի դարձավ, որ Ռուսաստանը դադարեցրել է Հայրապետյանի հետախուզումը իր տարածքում։ Գլխավոր դատախազությունը հետախուզման դադարեցման պատճառը ստանալու համար դիմել էր Ռուսաստանի իրավապահներին, պատասխան դեռ չեն ստացել։ Ենթադրվում է, որ Ռուսաստանը դադարեցրել է իր տարածքում հետախուզումը հենց այն պատճառով, որ Հայրապետյանը իր քաղաքացին է։ Բազմաթիվ աղմկահարույց պատմություններով հայտնի Հայրապետյանը առաջին անգամ պատգամավոր է ընտրվել 2003 թվականի մայիսի 25-ին և դրանից մոտ 1 ամիս անց դարձել է Ռուսաստանի Դաշնության քաղաքացի։ Երկրորդ անգամ Հայրապետյանը պատգամավոր է ընտրվել 2007 թվականի մայիսի 12-ին։ Ռուսաստանի Դաշնության քաղաքացին այդ ժամանակ արդեն 1 տարվա կուսակցական կենսագրություն ուներ, հանրապետականի անդամ էր։ Երրորդ անգամ էլ ընտրվել է 2012-ին։ Հայաստանի նախկին փոխոստիկանապետ 2012-ից 2013-ին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետ Հովանես Քոչարյանն ազատության եզրույցում պնդում է, մինչև 2005 թվականը Հայաստանում արգելված էր այլ երկրի քաղաքացի լինել, դա նշանակում է, որ 2003-ին Ռուսաստանի քաղաքացիություն ստացած Հայրապետյանը պարտավոր էր այդ մասին տեղյակ պայել Հայաստանին, ինչից հետո պետք է վարույթ սկսվեր և ըստ այդմ դադարեցվեր նրա Հայաստանի քաղաքացիությունը։ Այս արգելքի հետևանքը կամ ձեր ասած վարույթի հետևանքը պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դադարեցնել։ Ազատորեն կարող են Ռուբեն Հայրապետյանին այդ ժամանակ սրկեին Հայաստանի Հանրապետության։ Այո։ Քոչարյանը հիշեցնում է 2005 թվականի սահմանադրական փոփոխություններով երկխաղաղակացության մասին դրույթն ամրագրելուց հետո նույն այդ սահմանադրության պատգամավորի թեկնածուի ներկայացվող պահանջների մեջ նշված չէ միմիայն Հայաստանի քաղաքացի լինելու հանգամանքը, այսինքն Հայրապետյանը այդ ժամանակ լինելով նաև Ռուսաստանի քաղաքացի կարող էր ընտրվել Հայաստանի պատգամավոր։ Այո, կարծում եմ այո, որովհետև ոչ օրենսդրական սահմանափակում է եղել, սահմանադրական ոչ էլ օրենսդրական, իսկ Ռուսաստանի Դաշնության մասով էլ արդեն ասեցի, պարտադիր չէր, որ քաղաքացին ներկայացրեր Հայաստանի քաղաքացիությունը դադարեցնող հրամանագրի պատճենը վավերացված պատճար կերպով։ Դա նշանակում է, որ պետք է քրեական պատասխանատվության ենթարկվեն այն ժամանակվա քաղաքական ղեկավարները սահմանադրության նոհոդվածները խախտելու համար։ Դա կոչվում է պետության զարթում, պետության զարթման համար, և պետությունը ոչ միայն զարթել են իրենց կողմից, այլ նաև պետության ինքնիշխանությունը, իրավական պետության սկզբունքները ենթարկացրել են մեկ այլ պետության քաղաքական համակարգին։ Նաև Հայրապետյանը նկատի ունեք։ Քաղաքական իշխանությունն է այդպես եղել, այդպիսի դիրքորոշում ունեցել, այդպիսի քաղաքականություն իրականացրել։ Եվ մեկ հրատապ լուր, Հայաստանում օգոստոսի 12-ին ավարտվող արտակարգ դրության ռեժիմը ևս մեկ ամսով կերկարաձգվի, բայց հավանաբար վերջին անգամ պարետետան նիստից հետո հայտարարել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Միաժամանակ Ավինյանի փոխանցման պարետատունը քննարկում է որոշակի մեղմացումների հնարավորությունը, մասնավորապես վերանայվելու են օտարերկրացիների մուտքին, հանրահավաքներին, հանրային միջոցառումներին վերաբերող սահմանափակումները։
թողարկման ավարտին էլ միջազգային անցուդարձին ծանոթացնենք։ Լիբանանի մայրաքաղաք Բեյրութի նավահանգստում երեկվա սարսափելի պայթյունների հետևանքով զոհվել է առնվազն 100 մարդ, ավելի քան 4000 բնակիչներ տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել։ Նավահանգստի հարևանությամբ գտնվող երկու շենք դիմացել է պայթյուններին, սակայն քաղաքում այդ թվում վարչական շրջանում մեծ թվով կառույցներ տուժել են։ Հիվանդանոցները լցված են վիրավորներով։ Լիբանանի կարմիր խաչի ներկայացուցիչների փոխանցմամբ զոհերի և վիրավորների թիվը ամենայն հավանականությամբ կաճի, քանի որ մեծ թվով մարդիկ մնացել են փլատակներում։ Լիբանանի առողջապահության նախարար Համադ Հասանն ասել է, որ Բեյրութում բարիս բուն իմաստով աղետալի վիճակ է։ Նավահանգստում երեկվա երկու պայթյունները այնքան հզոր էին, որ պայթյունի ալիքը հասել է Բեյրութից 180 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Կիպրոս։ Ենթադրվում է, որ նավահանգստում գտնվող պահեստում պայթել են քիմիական դյուրավար նյութեր, այդ թվում նիտրատով լցված տակառներ կամ պարկեր։ Աշխարհի տասնյակ պետություններ Լիբանանին օգնելու ցանկություն են հայտնել։ Այսօր Լիբանանում սուկ է։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը հավատացյալներին կոչ արեց աղոթել Բեյրութի համար։ Բեյրութի քաղաքապետ Ջամալ Իտանին ասել է, որ քաղաքին հսկայական վնաս է հասցվել։ Կարծես հզոր երկրաշարժ է հարվածել Լիբանանին և Բեյրութին, միլիարդավոր դոլարներ կպահանջվեն քաղաքը վերականգնելու համար։ Տնտեսությունը շատ կտուժի, որովհետև բոլոր բիզնեսներն են հայտնվել հարվածի տակ։ Պետք են նոր մեծ ներդրումներ, բայց մենք չենք ընկճվի, ասել է քաղաքապետ Իտանին։ Լիբանանի նախագահ Միշել Այունն ասել է, որ նավահանգստում պաշարված էր 2750 տոննա ամոնիումի նիտրատ, ընդ որում պահեստում անվտանգության կանոնները չեն պահպանվել։ Նախագահի փոխանցմամբ դա անընդունելի է և մեղավորները պետք է խստորեն պատժվեն։ Չինաստանը խստորեն քննադատել է Թայվան պետական պատվիրակություն գործողելու Միացյալ Նահանգների նախաձեռնությունը։ Առաջիկայում ԱՄՆ-ի առողջապահության և սոցիալական ծառայությունների նախարար Ալեքս Ազարը մեկնելու է Թայվան, որը Պեկինը համարում է Չինաստանի տարածք։ Ցանկանում եմ ընդգծել, որ ամբողջ միջազգային համայնքը ճանաչում է մեկ Չինաստան սկզբունքը։ Այն փոխելու, մերժելու, կասկածի տակ վերցնելու կամ անտեսելու ցանկացած փորձ կձախողվի, հայտարարել է Չինաստանի արտգործնախարարության խոսնակ Վան Վենբինը։ Ազարը կդառնա անցած 4 տասնամյակների ընթացքում Թայվան այցելած ամենաբարձրաստիճան ամերիկացի պաշտոնյան։ Նրա այցը լրացուցիչ լարվածություն կհաղորդի Վաշինգտոնի և Պեկինի առանց այն էլ սրված հարաբերություններին։ Այցի ընթացքում Ազարին կընդունեն Թայվանի նախագահ Ցայ Ին-վենը և բարձրաստիճան այլ ղեկավարներ։ Հարավային Կորեայում Գեոնջի նահանգի Անսոնգի շրջանում 4 օր շարունակվող հորդարատ անձրևների առաջացրած հեղեղումների հետևանքով զոհվել է առնվազն 15 մարդ, ևս 11-ը համարվում է անհետ կորած։ Ավերվել են շինություններ, ճանապարհներ, մշակվող հողատարածքները մնացել են ջրի տակ։ Առաջին անգամ եմ իմ կյանքի 70 տարիների ընթացքում այսպիսի անձրև տեսնում։ Մեզ հաղորդած կանխատեսումների համեմատ շատ ավելի ծանր վիճակ է, ասել է շրջանի բնակիչներից մեկը։ Իշխանությունները աղետի գոտուց տարհանել են ավելի քան 1000 բնակիչների։ Տարհանվածների համար ստեղծել են վրանաշեն կացարաններ մարզադաշտերում, մի մասն էլ ապաստանել է դպրոցներում։ Ենթադրվում է, որ առաջիկա օրերին հորդարատ անձրևները կշարունակվեն։ Սրանք էին ժամի նորությունները, երեկոյան 8-ին կհանդիպենք։